Կարող եք երկուսիդ են։ Հա, տենց ասեք։ Դե ասեք ով է ընտրվել։ Տիկին Ղազարյան։ Ինչպես եք վերաբերվում այս որոշմանը, որ հիմա քվեերը կայացրեցին։ Շատ նորմալ, շատ նորմալ։ Ինչ որոշում է կայացրել։ Տիկին Ղազարյանն է։ Ես կառաջադրվեմ կուսակցության։ Ընտրվել է թեկնածու։ Տիկին Ղազարյան, դուք արժանի եք։ Ինչ։ Միանշանակ, միանշանակ։ Դուք ինչ ծրագրեր ունեք, եթե օրինակ այնպես ստացվի, որ այս հանձնաժողովը անցնի, դե այնտեղ այդ բանը կա ընդդիմությանը, փոխնախագահի պաշտոնը արդեն։ Նախ եւ առաջ ես ուզում եմ առիթից օգտվելու, ասեմ, որ պարոն Եղոյանը 7 տարի կառավարել այն հանձնաժողովը, որի անդամ եմ եղել ես, եւ պետք է ասեմ, որ պարոն Եղոյանի հետ նաեւ ուսանողական ընկերներ ենք, եւ ես այս ողջ ընթացքում մեր հարաբերությունների շատ-շատ բաներ եմ սովորել պարոն Եղոյանից եւ շարունակելու եմ այս ընթացքում իր հետ խորհրդակցել, եւ մենք միասին ենք ըստ էության աշխատելու։ Հանձնաժողովի նախագահան որևէ առավելություն այս իմաստով չունի, եւ պարոն Եղոյանն ունի շատ կարեւոր գիտելիքներ, որ վստահաբար ծառայեցնելու է հանուն Հայաստանի Հանրապետության ակտիվ եւ դինամիկ եվրոպական ինտեգրման գործընթացին։ Ժողովում մնալու է։ Հուսամ։ Ամենայն հավանական կտեսնենք, էլի, այդտեղ թվեր կան, սահմանափակ է, էլի թիվը արդեն ֆրակցիան կորոշի։ Տիկին Ղազարյան, իսկ դուք վարչություն են ձեզ այն չտվեց։ Դուք ինչ եք միշտ, ինչ եք միշտ բացասական, դուք ինչ եք միշտ բացասական նայում հարցին։ Չէ, չէ, ես անցած անգամ էլ ասացի, ոչ թե վարչությունը ինչ որ մեկին չի ընտրում, այլ վարչությունը մեկին ընտրում է։ Այնպես որ դուք միշտ դրական կողմից նայեք։ Դրական կողմից նայեք։ Քանի որ Դե, տեսեք, դուք, ինչ այսպես ինչ որ առանցքային տարբերություններ կան ձեր Տեսեք, քանի որ ամեն վարչության անդամ ունի իր սուբյեկտիվ դիրքորոշումը այս կամ այն պաշտոնում, էական չէ որում, ինչպես է առաջնորդվում, ես կամ պարոն Եղոյան չենք կարող մեկնաբանել, թե ձայների բաշխվածությունը ինչի արդյունքում է տեղի ունեցել։ Ես ու պարոն Եղոյանն ունեցել ենք մեր ծրագրային ելույթները, որոնք էլ եմ ասում, քանի որ մենք ունենք գրեթե նույնական կրթություն եւ գրեթե նույնական պատկերացումներ, ձայներն էլ բաշխել են այնպես, ինչպես բաշխել են։ Տարբերությունը մեծ էր։ Այս հարցը ինձ թվում է վարչության։ Դա աշխատակարգային հարց է, էլ դա մենք չպիտի որ հրապարակենք։ Շնորհակալություն։ Հաջողել։